Սա իմ հայրենիքն է, քարքարոտ, փոքրիկ և անտանելի գեղտոտ։ Այստեղ ճանճերի պատճառով նույնիսկ նկարահանվել հնարավոր չէ։ Վայրը, որտեղ փորձում ենք նկարահանում իրականացնել, մասնավոր սեփականություն է, որը սեփականատիրոջ հավաստմամբ կադաստրային տվյալներով պետք է մոտ 300 մետր հեռու լիներ Վաղարշապատ համայնքին պատկանող աղբավայրից։ Մեր տարածքն են հաղթոտում։ Սիբյանոցը մի 300 մետրա վերև չեն տանում, ընդել էս դարդարկեն, բերում են մեր տարածքների մեջ են դարդարկում։ Այն ճանհարմարություններ են, որ նոր ասում էիք։ Ճանջերը մի կողմից, զիբլիը մի կողմից, ցելաֆոնը բերում լցում է հողերը, չեն կարամ ջրենք, ոռոգման խնդիր առաջանում, մուխը մի կողմից, սա անտանելի վիճակ մի խոսքով։ Ճանապարհը, որով գնում է մեքենան Գարիկ Զորոյանից Իրանի այգի հասնելու համար, անցնում է աղբի հսկայական բուրգերի միջով, իսկ ցանկապատի տակով անցնող ոռոգման առուն բառացիորեն լցված է աղբով։ Այստեղ պետք է աղբավայր չլիներ իրականում։ Ինչ աղբավայր, դա տրաշալ լիներ։ Մարդիկ էլ այն իրանց այգիները ու գային։ Ձեր այգին, որքան հասկացա, այս կանաչ հատվածն է։ Այո, այս կանաչ հատվածն է, բայց որ այս ձևի այդ դուք չոքնեք, միջները չոքնեն, ստեղ էլ կդառնա նույնը, ինչ որ ընդեղա, մենք հայեր ենք։ Միտեղ կեղտոտում ենք, այն կողքերն էլ է կեղտոտվում։ Ամեն ինչ սկսվել է մոտ 1 տարի առաջ, ասում են աղբավայրի մոտ հողակտոր ունեցողները։ Նախկինում աղբատարներն օրինական աղբավայրի տարածքում են բեռնաթափվել։ Մի օր մեկի ալարկոտության պատճառով բեռնաթափումը ճամփեզրին է եղել ու շարունակաբար աղբակույտերը մեծացել են։ Հիմա բնակիչները ստիպված իրենք են հսկում, որ աղբը իրենց հողակտորներին մոտ չթափեն։ Ինչպես եք պաշտպանում ձեր այգին։ Հրացանով են պաշտպանում, ձեռով են պաշտպանում, ինչ հավաճաղով են պաշտպանում, ամեն ձևի, հենց մեքենայի ձեն եմ լսում, գիտեմ, որ աղբ եմ բերել, գնում եմ, նրան ստիպում եմ, որպեսզի այդ բարձի, նույնիսկ բարձի ու տանի, ճիշտ է, լրիվ չի բարձեմ, փախնում էլ ինձ, որ ես ետում եմ, արդեն թողում փախնում է։ Աղբի անտանելի հոտն ու ճանճերը խանգարում են նկարահանմանը։ Գարիկ Զորոյանին խնդրում ենք չմոտենալ այգուն, բայց գյուղացին համառում է։ Իր այգում աճեցրած ծիրանի հակահամաճարակային վիճակը անպայմանորեն պետք է նկարենք։ Էլ չիջնենք, հա, այգու տարածք, այստեղից խոսեք։ Չէ, մի հատ պետք է իջնենք այգու տարածք, ընդե որ տենաս, որ իմ այգու մեջ է լցում աղբը։ Աղբը կամած-կամած վերածվում է բնակավայրն է։ 40-30 հազար փող եմ տվել, երկու կանանց եկել են խեջերը, երկու օր աշխատել են իմ մոտ, այս ժեխեն են հավաքել։ Դիմել են արդյոք պատկան մարմիններին հարցը, բնակիչների շրջանում նույնիսկ ծիծաղի առաջացնում, բազմից են դիմել, անարձագանք։ Քաղաքապետարան դիմել ենք, ասում են մենք 3 տարվա ընթացքում նորս արդյունք կարողանանք լուծում տանք, հստակ բան չեն ասում մեզի։ Ինչքան ժամանակավոր ունեք այս հողը։ Ինչ հողերը ստաց բաժանել են այդ վաղթանից։ Միշտ է այս վիճակն ուղղել։ Միշտ չի եղել, այս մի տարի կլինի, որ այդ վիճակն է։ Քիչ-քիչ ծավալվել են։ Քիչ զիբլանոցը վերևն է, զիբը վերում էին աղբը թափին, քիչ-քիչ արդեն բանալ։ Մի քանի օր առաջ էլ ասինք, ասում է, թե Էխնիկան Ղարաբա հնարավորություն չունենք սարքելու, համբերեք, միջով սարքենք, նոր բրտենք վերևը, բացենք դզվի, որ կարենանք մեր աղբը տեղավորենք։ Վաղարշապատի համայնքապետարանում անսարք մեքենայի կամ աղբավայրի խնդիրների առաջիկա լուծման ծրագրերի մասին որևէ խոստում չեն տալիս։ Ճիշտ հակառակը, եթե բնակիչներին անորոշ խոստումներով հանդարտեցրել են, ապա մեր հարցմանի պատասխան կտրուկ հերքում են օրենքը խախտելու իրենց գործողությունները, վստահ պնդում են ամեն ինչ օրինական է։ Աղբավայրը կարծես թե դուրս է եկել իր բնական մասշտաբներից, համաձայն եք այդ կարծիքին։ Ոչ, համաձայն չեմ, աղբավայրի տարածքը 6.5 հեկտար է, որը դուրս չի եկել իր տարածքներից։ Այսինքն, երբ որ աղբը բնակ չի, հենց ցանկապատի տակով արդեն սկսած է։ Դա կարող է քամի հետևանքով լինել, ոչ թե մենք ենք դստում։ Դուք ուզում եք ասել, որ աղբավայրը հենց իր սահմանների մեջ է։ Իր սահմանների մեջ է, քանի որ բայց որ ցանկապատվաշի հնարավոր է քամի լինելու դեպքում, գնա տվյալ բնակ չի ցանկապատի տակ։ Կներեք, վերջին անգամ երբ եք եղել այդ աղբավայրում։ Մոտ 10 օր առաջ։ Այդ ճանապարհը, որի երկու կողմերով մարդիկ այդ ճանապարհի միջով գնում են իրենց հողատարածքները, դա ըստ կադաստրի աղբավայրի տարածքն է։ Աղբավայրի տարածքն է։ Ճանապարհը։ Ճանապարհը։ Այսինքն լրիվ բնականոն է, որ այդտեղ աղբի կուտակումներ կան։ Նորմալ է, այո։
Աղբը մանրամասն ուսումնասիրելով պարզ երևում է, որ օրինակ Գարիկ Զորոյանի այգուց մի քանի մետր հեռվում կուտակված է Էջմիածնի ճամփեզրի փոխված սալաքարերը կամ Վաղարշապատի մանկապարտեզների շինախպի մնացորդները։ Ծանր աղբը դժվար թե քամու հետևանքով հասներ այգուն, բայց կոմունալ վարչության պետը հաստատակամ է։ Մաքրման աշխատանքներ կատարում են շաբաթական 2-ից 3 անգամ հողած հասկով, եթե հարկ եղած դեպքում ծուխ է կամ ինչ-որ բարվում է, ջրցան մեքենաներ են օգտագործում դա հանգցնելու համար։ Ներկա պահին էլ կա հսկիչ, կա անցակետ, թե ուրիշ մեքենան գնում են այնտեղ կամ այդ գյուղացիները նույն այդ աղբանում չեմ կարող ասել, քանի որ ինքս չեմ հետևում հսկիչը, ես չեմ, բայց մեր մեքենան հնարավոր չէ ինչ-որ մեկի տարածքի մեջ սեփական աղբը կուտակեն։ Հնարավոր չէ, մեր մեքենաները անեն։ Անցակետ կամ հսկիչ նկարահանման ընթացքում չհանդիպեցինք, հողատերերը ևս չեն հանդիպել, բայց Արմեն Մելքոնյանի հավաստմամբ համայնքապետարանի հաստիքացուցակում կա գրանցված անձ, որը մեր վճարված հարկերից աշխատավարձ է ստանում։ Կա որևէ քաղաքապետարանի կողմից հսկողություն, որ գոնե մյուսներն են։ Արդյոք կա գրանցված աշխատող քաղաքապետարանում հսկիչ պահակ, որը հետևում է չիթողում ներքում աղբ դատարկեն կամ գիշերվա ժամերին չեն մտնում ուրիշ մեքենաներ։ Իսկ որտեղ է նստում այդ պահակը։ Ինքը մեքենայով է շարժվում։ Ամեն դեպքում մեր խնդրանքին ի պատասխան քաղաքապետարանում խոստանում են եւս մեկ անգամ ուշադրություն դարձնել խնդրին։ Մենք էլ խոստանում ենք պարբերաբար այցելել աղբավայր։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուշ։